Ֆրանսերեն 5-րդ դասարան, կրկնողություն, H32, կրկնում ենք առաջին և երկրորդ դասերի ընթացքում անցած նյութը, ժսելու վեղ, ես գիտեմ այն կատարել, վարժություն 1, սալյու է, ողջունել, ժսելու ընկոպեն, յուն կոպեն, ես ողջունում եմ մի ընկերոջ, մի ընկերուհու, իլ էլ մսալյու, նա ինձ ողջունում է. Վարժություն 2. Սպխեզանտե, պխեզանտե ըն ամի, ներկայացնել ինքս ինձ, ներկայացնել մի ընկերոջ, ժմապել, ասում եք ձեր անունը, իմ անունն է, ժե, նշում եք թե քանի տարեկան եք, օրինակ ենթադրենք 11, ժե օնզ ան, ժաբիթ ա Երևան, բնակվում եմ Երևանում, կարող եք նշել այն քաղաքի կամ գյուղի անունը, որտեղ ապրում եք, ժվե ալեկոլ, ես գնում եմ դպրոց, ժապխոն ֆրանսե, սովորում եմ ֆրանսերեն, էլ սապել Էլեն Պետրոսյան, նրա անունը Էլեն Պետրոսյան է, էլ աոնզ ան, նա 11 տարեկան է, էլ աբիթ Երևան, նա ապրում է Երևանում, էլ վա ալեկոլ, նա գնում է դպրոց, էլ ապխան անգլե, նա սովորում է անգլերեն. Վարժություն 3. Répondre aux questions. Պատասխանել հարցերին. Կոման սապել տավիլ, տոն վիլաժ. Ինչպես են կոչում քո քաղաքը, քո գյուղը. Մավի, մոն վիլաժ, սապել, օրինակ Չարենցավան. Իմ գյուղը կամ իմ քաղաքը կոչում են, անվանում են եւ ասում եք ձեր քաղաքի անունը. Կոման էտոն էկոլ, ինչպիսին է քո դպրոցը, կարող եք ասել. Mon école est grande, claire. Իմ դպրոցը մեծ է, լուսավոր, բել, գեղեցիկ. Նկարագրությունը կարող եք շարունակել ըստ ձեր ցանկության. Combien d'étages a ton école? Քանի հարկ ունի քո դպրոցը? Mon école a trois étages. Իմ դպրոցն ունի 3 հարկ. Qu'est-ce qu'il y a dans ton école? Ինչ կա քո դպրոցում? Dans mon école il y a une salle de gymnaste, une salle de mathématiques, une salle de anglais, de géo եւ այլն։ Կարող եք թվարկել այն բոլոր դասասենյակների անունները, որոնք ունեք նախորդ դասերի ընթացքում, ավելացնել la cantine, ճաշարան, la bibliothèque, գրադարան եւ այլն։ Comprends tu le français? Դու հասկանում ես ֆրանսերեն? Oui, je le comprends. Այո, ես հասկանում եմ։ Aimes tu la rentrée? Դու սիրում ես վերամուտը? Oui, j'aime la rentrée. Այո, ես սիրում եմ վերամուտը. Fais-tu du sport? Դու սպորտով զբաղվում ես? Oui, je fais du sport. Այո, ես զբաղվում եմ սպորտով. Y a-t-il un gymnase dans ton école? Քո դպրոցում ֆիզկուլտուրայի մարմնամարզության համար հատկացված սենյակ կա? Oui, dans mon école, il y a un gymnase. Regardes-tu la télévision? Դու հեռուստացույց դիտում ես? Oui, je la regarde. Այո, ես այն դիտում եմ. Fais-tu des randonnées à vélo? Դու հեծանիվով զբոսնում ես? Oui, je fais des randonnées à vélo. Այո, ես հեծանիվով զբոսնում եմ. Posez des questions à un élève français. Posez des questions à un élève français. Հարց տվեք ֆրանսիացի աշակերտին. Tu veux voir l'Erevan? Oui, je veux la voir. Դու ցանկանում ես տեսնել Երևանը? Այո, ես ցանկանում եմ տեսնել Երևանը. Veux-tu visiter le monument de l'Arménie? Դու ցանկանում ես այցելել Հայաստանի հուշարձանները? Je veux visiter le monument de l'Arménie. Ես ցանկանում եմ այցելել Հայաստանի հուշարձանները. Aimes tu lire? Դու սիրում ես կարդալ? Oui, j'aime lire. Այո, ես սիրում եմ կարդալ. Fais-tu du sport? Դու սպորտով զբաղվում ես? Oui, je fais du sport. Այո, ես սպորտով զբաղվում եմ. Regardes-tu la télé? Դու հեռուստացույց դիտում ես? Oui, je regarde la télé. Այո, ես հեռուստացույց դիտում եմ. Վարժություն 5. Parler des animaux de la ferme. Խոսել ֆերմայի կենդանիների մասին. Quel bruit font les animaux de ferme? Ինչ աղմուկ են հանում, ինչ ձայներ են հանում ֆերմայի կենդանիները? Le cheval ennit. Ձին վրնջում է, le bœuf mugit, եզը բառաչում է,
Լկոք շանդ, ակաղաղը ծուղրուղու է, կանչում երկում է, լշիեն աբուա, շունը հաչում է, լշա միաուլ, կատուն մլավում է, կյան լշա էկոնտան իլ, կյան լշա էկոնտան իլ նը միաուլ պա, երբ կատուն գոհ է չի մլավում։ Վարժություն 6. Դվինել է սեզոն։ Բացահայտեք, գուշակեք եղանակները։ Մասյոր աննե լը դը նովամբրը սետանոտոմ։ Իմ քույրը ծնվել է նոյեմբերի 2-ին, սա աշնանն է։ Մոնպեղ պաղ անմե սետոպխենտամ։ Հայրս մեկնել է մայիսին, դա գարնանն է։ Լավետ դեմեղ էտանժուեն սետանետե։ Մայրերի տոնը հունիսին է, սա ամրանն է։ Անժանվիեն ու զավոն դևականս սետանի վեղ։ Հունվարին մենք ունենք արձակուրդներ, դա ձմռանն է։ Սոնֆխեղ ֆետ սոնանի վեղսեղ լը կենս օկտոբրը սետ անոտոն։ Հայրս տոնում է իր ծնունդը հոկտեմբերի 15-ին, սա աշնանն է։ Լե ֆրանսե սելեբրը լոխ ֆետ նասիոնել լո 14 ժույյե սետ անետե։ Ֆրանսիացիները տոնում են անկախության տոնը հուլիսի 14-ին, սա ամռանն է։ Վարժություն 7. Նոմել է պախտի դուկով։ Անվանեք մարմնի մասերը։ Նուդանսոն ավեք լեմեն էլեպիե, մենք պարում ենք ձերքերով և ոտքերով։ Նուշանտոն ավեք լաբուշ էլալանգ, մենք երգում ենք վերանով և լեզվով։ Վումախշե ավեք լեպիե էլեմեն, դուք վազում եք ոտքերով և ձերքերով։ Վուղգյաղդե ավեք լե զը, դուք նայում եք աչքերով։ Վուզանտանդե էվուզեկուտե ավեք լե զողեի, դուք լսում եք և դարձյալ լսում եք ականջներով։ Վուղեսպիղե էվուսանտե ավեք լնե, դուք շնչում եք և զգում եք կթով։ Վումաժե ավեք լե դան էլաբուշ, դուք ուտում եք ատամներով և բերանով։ Վուվուկուշե սյուղվոտխը դո էվոտխը վանդխը, դուք պարկում եք ձեր մեջքի կամ փորի վրա։ Ֆեղ լուպոխտխե դմոն ամի, կազմել իմ ընկերոջ դիմանկարը։ Վարժություն 8. Պաղլե դմոն ամի, խոսում եմ իմ ընկերոջից։ Ժե ընամի փոշ կիսապե լեո, ես ունեմ մոտ ընկեր, որի անունը լեո է։ Իլա օնս ան, իլա բիտ աերևան, դան լաղու մաշտոց։ Նա 11 տարեկան է, բնակվում է Երևանում Մաշտոցի փողոցում։ Իլվա ալեկոլ նյումերո 19, նա գնում է համար 19 դպրոց։ Իլապխան լու ֆրանսե, նա սովորում է ֆրանսերեն։ Լեո ա դե շվը նուաղ, դե զյո բլո, դե պտիտ օղեի, դե ժուղոզ է ըմպտին է, ըն լոնգ, ըն լոնկու, դեպի է էդեմեն սոլիդ, իլեգրան է սիմպա։ Լեոն ունի սև մազեր, կապույտ աչքեր, փոքրիկ ականջներ, վարդագույն այտեր, մի փոքրիկ քիթ, գեղեցիկ ոտքեր և ձեռքեր, նա մեծ է և աչքին հաճո։